Ողջույն բարեկամներ, եթերում է Ամերիկայի ձայնը, Բայլուսի հերթական թողարկումն է։ 30 տարի առաջ Մահաբեր Փոթորիկը ոչնչացրեց հարավային Կարոլինայի Չարլստոն քաղաքի բազմաթիվ պատմական շենքեր։ Հմուտ արհեստավորների պակասի պատճառով քաղաքի վերակառուցման աշխատանքը ձգվեց երկար տարիներ։ Այսօր սակայն ունենք բացարձակ այլ պատկեր՝ տեղական քոլեջի շնորհիվ առաջ է գալիս հմուտ շինարարների մի սերունդ։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Ալեքս Ֆիշերը երկաթե բռնակ է հղկում։ Jeremiah Price-ը մետաղը ջերմային մշակման է ենթարկում։ Stephen Fanksalin նախընտրում է փայտով աշխատել։ Հարավային Կարոլինայի մասնագիտացված քոլեջում այս երիտասարդները պրակտիկ հմտություններ են ձեռք բերում։ Այս դպրոցի մասին լսեցի հեռուստաշնորներից մեկում և մտածեցի, թե որքան լավ կլիներ, եթե դրա մասին իմանայի 10 տարի առաջ։ Այդուհանդերձ որոշեցի, որ ուշ չէ և կարելի է դիմել։ Այս դպրոցը պատմական Չարլստոն քաղաքում գտնվող շինարարական արվեստի ամերիկյան քոլեջն է, որտեղ ուսանողները սերտում են եվրոպական ավանդական արհեստագործության հմտություններ։ Այն ստեղծվել է նրանից հետո, երբ 1989 թվականին Հյուգո Փոթորիկը ավերեց ապամերձ այս քաղաքը, ոչնչացնելով անթիվներ և պատմական շինություններ։ Աղետից հետո փորձառու արհեստագործների խիստ պահանջարկ էր առաջացել, որոնք իրենց գիտելիքներով կօգնեին քաղաքի վերակառուցմանը։ Դա հիանալի առիթ էր շինարվեստի ավանդական դպրոց ստեղծելու համար, որը այդպիսի ուսումնական ծրագրով առաջին և միակ 40-ամյա քոլեջն է երկրում։ It's different and unique because we have blended Սա յուրահատուկ և եզակի դպրոց է, որտեղ հումանիտար կրթությունը միավորել ենք 6 տարբեր արհեստագիտական ոլորտների հետ, այնպես որ ուսանողը աստեղից հեռանում է գիտելիքներով և հմտություններով զինված, որոնք անմիջապես կարող է կիրառել աշխատանքում։ Ուսանողները նաև ներգրավված են տեղական համայնքի նախագծերի աշխատանքներում։ Բնակելի տարածքում գտնվող այս այգում նրանք կառուցում են մանկական խաղատնակ, օգտագործելով բացառապես բնական նյութեր։ Մենք կիրառում ենք հողաշինության կայուն կառուցապատման մեթոդը, որը ունի 7000 տարվա պատմություն։ Պրակտիկ շինարարական դասընթացների միջոցով փորձում ենք օգտակար լինել համայնքին։ Broadwater-ի խոսքերով համայնքային միասնության այդ զգացումը քոլեջի կարևոր առանձնահատկությունն է։ Մեր ուսանողները ընդգրկված են քաղաքի կամ նահանգի զարգացման ուղղված հանրային նախագծերում, և նրանք հպարտանում են, որ իրենց ձեռքերով օգուտ են բերում, չէ որ այստեղ գալու նրանց նպատակը դա է եղել։ Սեմյոն Ռորանը քոլեջում դասավանդում է 18 տարի։ You're working on 250-year-old monuments. The value 250-ամյա հուշարձանների հետ աշխատելիս հասկանում ես, որ սխալվելու իրավունք ունես։ Այդ արժեքի զգացողությունը մարդու համար կարծում եմ այն վստահությունն է, որ նրա աշխատանքը հարատևելու է 100-ամյակներ։ Դերևս դա է պատճառը, որ ուսանողներից շատերը աշխատանքի առաջարկ են ստանում նույնիսկ նախքան ավարտելը։ Լի Յարբրոյն աշխատում է այս պատմական գերեզմանատանը, նա օգնում է վերականգնել և ամրացնել խարխլվող տապանաքարերը։ Անցյալ շաբաթ արդեն ստացել էի աշխատանքի առաջարկ։ Գործատուն ինձ ասաց, որ այլ առաջարկ ունենալու դեպքում ինքը պատրաստ է ավելի մրցունակ պայմաններ ապահովել։ Հյուգո Փոթորկից 30 տարի անց Չարլսոնը բարգավաճում է։ Իսկ քաղաքի արհեստագործական համայնքի անդամները պատրաստ են նոր աղետի մարտահրավերներին։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Իսկ այսօրվա համար այսքան, արգելի բարեկամներ, մաղթում ենք լավ օր և բարձր տրամադրություն։ Ցտեսություն։